մենակ խոսում կանադատում, մենակ, այն ձևի հասկացորուս եմ, որ այդ մարդկանց փող աշխատելի ինչ-որ մի հատ ձևա։ Իրոք, որ խոսքի ում հետ, որ գալիս եմ մի հատ գետի հասնում, իվ սո դրանով ավարտում եմ։ Ես կուզեի գիտեք ինչ, որ մի շրջապատում նստում էին ղեկավարության մեջ, այդ մեր հզոր իշխանության ներկայությունները, որտեղ մատ են թափ տալիս, որ մեկի մի բան են ասում, բեռնում, դատում են, նստում են անմեղ մարդկանց, ես կուզեմ դրանց դրսում այն շրջապատում, որ գնում են ման են գալիս իրանց փրկությունը, ոչ թե Հայաստանը, իրանց փրկությունը, այդտեղ իրանց տենց դրսևորեն, չտեսանք։ Հիմի ես այդ աղետը տեսնում եմ, նորից եմ ասում, մենք աղետ անցած մարդիկ ենք, Արցախում նույն բաները եղել է։ Սկզբից ասել են ուրիշ բան, հետո կամաց-կամաց գալով, ժողովրդին խեղդելով, սովածացնելով, դերելով, որտես էլ են, որ ժողովուրդը դրան էլ չի ենթարկում կանգը։ Մեկ էլ բերի մի հատ գլխներին էլ են ձևի բան խփին, որ դրանից էլ որ ասում է, արդեն կորցրինք, ինչ կա չկա։ Էլի կորցնելու ենք, էլի արյունա թափվելու։ Պրոստո այդ մարդիկ վախում են արտահայտեն դրա մասին, թե վախում են պատասխանատվություն վերցնեն իրանց համար։ Արցախայությունը մինչև չպայքարի ինքը իր այրեմունքների համար, հույսները մի դրեք ոչ մեկի վրա, ձեզ օգտագործելու են, օգտագործելու են, բոլոր տարբեր տեղերում այդպես բառացիորեն խափելով բանելով բերելու են օգտագործելու։Ձեզ իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք վերածնվող Արցախ շարժման համակարգող Հայկական աշխարհ բարեգործական հասարակական կազմակերպության ղեկավար Անաստաս Իսրայելյանին, շնորհակալություն պարոն Իսրայելյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Իսրայելյան, մինչև այսօր շարունակում է այս հարցը մնալ, թե ի վերջո Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանը ինչ էր ստորագրել և այդ ստորագրությունից հետո ինչ է հետևում, Արցախի հանրապետությունը լուծարված է, թե ոչ, որովհետև իրավական որևէ հանդրադարձ այս հարցին չկա։ Դուք ունեք այս հարցի պատասխանը։ Շնորհակալություն հրավերի համար։ Ուրեմն անդրադառնալով այդ հարցի շուրջ, այդ հարցի կապակցությամբ, մենք ոնց որ նախնական ժամանակներում ենք արձագանքել այդ հարցի շուրջ, որ նախագահը իրավունք չունի միակողմանի իրակողմից այդ ձևի փաստաթուղթ ստորագրի կամ փաստաթուղթ արձանագրել, իսկ մեկը մյուսը, դրա իրավական խոսքի բանը, իր ուժը, իսկ մեկը մյուսը, գիտենք, որ սա դա զրոյական բան է։ Տոյս, բացի մի կվայրավիճակում, որ այսքան երկարատև ժամանակահատվածում շարունակական էլի չունեցավ իրանց կողմից ներկայացրած ինչ-որ հակասող բան, տոյս գործողություն կամ ինչ-որ ներկայացնել, թե թղթովա, թե արձագանքովա, այո, կա տենց խնդիրներ, որ հասարակությունը տենց էլ չտեսավ ոչ մի արձագանք հակասող իշխանության կողմից, ասենք Արցախի, ու բացի դրանից ազգային ժողովի կողմից էլ մենք ասացինք, եթե այս ձևը չլինի, գոնե ազգային ժողովը արձագանքի մի քանի տարբերակներ, տենց թեթև կամ էլ ինչ-որ հակասող բաներ եղել է, բայց մենք հաշվում ենք, որ դա շատ քիչ է, բավարար ընդհանրապես տենց չի լինում, ազգային ժողովը պիտի որոշում կայացներ ընդհանուր բոլոր կուսակցությունների հետ, պիտի այդ որոշումը արձագանքվեր, որ դա հասանելի լինի Հայաստանի իշխանության ղեկավարներին ու նույն էլ Շահրամանյանի կողմից այդ ձևի քայլ պիտի լիներ, դա չգիտեմ, չի եղել։ Ես որպես արցախցի, բոլոր արցախցիների անունից չեմ կարող ասեմ, բայց այն ձևի իրավիճակ, այն ձևի բան ա եղել, որ մենք սաղս էլ տեսանք, որ դա չի եղել։ Իսկ ազգային ժողովը գործում է, պարոն Իսրայելյան։ Ազգային ժողովը գործում է, էլի ներքին կարգով իրանք իրար մեջ ինչ-որ բաներն հա, տոյս հավաքույտներ են անում, ինչ-որ որոշումներ են անում, ես գիտեք, գործող հասկացողությունը դա այն միտքն ա, որ դա պիտի տեսնես ու իրականության մեջ, տոյս նախաձեռնող ինչ-որ բաներ լինում ա, դա հետո որ անցնի իրականություն, որ կա գործող ինչ-որ գործնեության մեջ, որ մենք դա տեսնենք հասարակ ժողովրդը ու տեսնենք դա, որ աշխատում ա կամ չի աշխատում, թե ինչ-որ տարբերակներով իրանք պահպանում են այդ
բանը կառույցը, то есть ազգային ժողով թե նախագահական ինստիտուցիոնալ այդ բաներն է, երևի դրա վրա են աշխատում իրանք, բայց դա շատ քիչ է ու բերում է այն բաներին, այն կետերին, որ Արցախի պետականությունը, Արցախի Արցախ լինելը դա բավարար չի ձևի ֆորմատով պահպանելը։ Դա տալիս է էլի մեծ հնարավորություններ Հայաստանի իշխանությանը ամբողջովին չեզոքացնելու այդ հասկացողությունը։ Հիմա շարքային արցախցին ում վրա պետք է հենվի, Արցախի իշխանությունների, Հայաստանի իշխանությունների սատար կանգնում են շարքային արցախցին։ Գիտեք, արցախցին այսօր էլի որ հարցը դնում է, որ արցախցին ում կողմը պիտի կառնի, արցախցին ինչ, արցախցին այն ձևի հայի պայքարող տեսակն է, նա միշտ պատրաստ է պայքարելու, ուստեղել նույն ձևի, բայց մենք պիտի տեսնենք այդ շարժումը, այդ շարժը, այդ կայծը կամ էլ այդ ձևավորված բանը, որ մենք կանգ կառնենք, մենք ինքս էլ ես մի քանի անգամ արտահայտել եմ, ես ուզում եմ որ տեսնեմ ինչ որ ուժ կամ էլ ինչ որ թե իշխանության կողմից է, թե տարբեր ակտիվ մարդկանց կողմից է աշխատեն, մենք գանք իրենց մոտ կայնենք, օգնենք, մենք պատրաստ ենք որպես ուժ, որպես որ ասում է մեջքներին կաղնենք, մենք պատրաստ ենք, մենք կորցնելու բան չունենք, մենք ամեն ինչ կորցրել ենք, մենք սրբություն ենք կորցրել, մենք եկել ենք մի հատ իրավիճակին, որ մենք բոլոր են մեր անցյալների արած գործերի շարունակությունը մենք պիտի անենք։ Պանի Սալյան, այս ամիսներին ամեն ինչ արվեց, որ արցախցիների կարողանան լրացնել, հա, հիմա էլ շրջանառության մեջ դրվեց այդ 3 միլիոնի հարցը, որ յուրաքանչյուրին տրվում է, որպեսզի բանկային հաշիվ է փոխանցվում և դրանով բնակարաններ կարողանան գնել։ Սա հնարավոր համարում եք և այս գումարը բավարար է արցախցիներին ապահովելու տանիքով։ Ընդհանրապես ես տեղյակ եմ այդ իշխանության կողմից ներկայացրած այդ բանը, ձևը, լուծման բանը, ես կասեի դա նվաստացնող մոտեցում է էլի արցախահայության նկատմամբ, ստեղ այնքան չի գումարի հարցը մեծ կարևորություն ունի, ինչքան մոտեցումը, ինչքան այդ դաժան ճանապարհ անցող այդ մարդկանց անցած այդ տարապանքը, տարապած կորցրած երկիր, հարազատներ կորցրած, դրանց նկատմամբ վերաբերմունքը, այդ վերաբերմունքը իշխանության կողմից մինչև օրս էլ ամեն ձևի տարբեր ոլորտներում, տարբեր ֆորմատներով մարդուն նվաստացրած ձևով են հասցնում մի բան։ Էլեմենտար են 50,000, 100,000 փողերի ստանալի մոմենտը, բանը որ 6 ամիսը լրանում է եւ ապրիլի 1-ից ծրայ չի լինելու։ Հա, մեկը այդ մոմենտով ու այդ ժամանակահատվածում էլ մարդկանց ձգձգելով, ահագի մարդիկ 1000 դրամի կարիք էլ ունեցող ու կա տենց հասկացողություն 1000 դրամի, 5000 դրամի կարիքով օրեցոր հաշվում են գա, որ այդ պահը, որ այդ ժամանակահատվածում էլ ձգձգելով 2-3 ամիս, ամեն ձևի նվաստացնելով, ամեն ձևի իշխանության կողմից, թե դա կոչվում է անկազմակերպություն, թե դա կոչվում է բանը, որ ասում է անուշադրության հետ կախված, ես դրա հետ համաձայն չեմ։ Սիստեմա աշխատում, ձևավորել եք, ինքը պիտի բանով աշխատի։ Մարդկանց չհասցնել փողը կամ իրաց ժամանակի հատվածում, դա ժողովրդի մեղք չի, դա ձեր էլի այդ անպիտանի անիմաստ ղեկավարություն ներկայացուցիչների գործն է։ Դրա համար նույնն էլի այդ պատմությունը, այդ 3 միլիոնի հետ կախված մոմենտը, ասում եմ, դա ընդհանրապես նվաստացուցիչ արտահայտություններ է, ու ես գիտեմ, թե դա էլի ոչ որ իշխանության կողմից միշտ լինում է, փորձում են տենց, հա, կարային ասին 2 միլիոն արձագանքներ են ստանալու համար, թե ոնց կարձագանքեն, ոնց կլինի, որ դրան վրա հիման վրա էլ արդեն շարունակեն, փորձեն ավելացնեն կամ փորձեն ուրիշ ծրագիր ներկայացնեն, թե սրանով էլ բավարարվելու, բայց ես կասեի կոչ կան այ արցախցիներին, միշտ էլ իմ կոչս էլ եղել է, որ ժողովուրդ ջան, մենք մեր իրավունքները մեր ձեռն է, մենք պիտի պայքարենք, մենք պիտի արձագանքենք, բոլոր են ղեկավարներն էլ, մեր թե Արցախի ղեկավարությունն է, թե ազգային ժողովն է,
Ելի մեր արձագանքներով, մեր պայքարի, մեր ուժերով են իրանց հնարավորություն լինելու, որ դա արդեն ավելի ուրիշ ձևի արձագանքեն կամ այլ ավելի ուրիշ ձևի ներկայացնեն։ Դրա համար ստեղ բոլոր այս տիպի հարցերի շուրջ պիտի միասնական մոտեցում լինի։ Պարոն Սալյան, այն տեսակետներ կա, չէ, որ դուրս գանք, հանկարծ պայքարենք եւ այլն, բայց սրանից էլ զրկվենք։ Նայեք ինչ ասեմ, ես այդ հարցը, ցավալի հարցը միշտ մի հատ ժամանակահատված ուսումնասիրելով եկել եմ եզրակացության, որ ես անտեր փողում ես սաղին բերեց հաստրեց ես օրը։ Եթե մենք ամեն քայլում հիշենք, ամեն քայլում մեջբերում բերենք, բա որ սա չլինի, սա ալնելու կամ սա էլ չի լինելու խոսքի, չէ, բա մենք որ տենց էլ կորցրինք Արցախը, մտածելով ահագին ժամանակ, որ Արցախի իշխանությանը կոչ էին քանում, որ արձագանքեք մարդը բաց ներկայացնում է Արցախը տարածքային ամբողջությունը Ադրբեջանին, արձագանքեք նախագահ, արձագանքեք ազգային ժողով, համատեղ բոլոր արձագանքեք, ու գալիս էին միշտ այդ փողը կարողա կտրեին, կարողա փողով բյուջետը վնաս հասցնեին, կարող սաղ բերում էին փողի օրինակներով, բա Իրեք ամիս հետո այդ ծանր իրավիճակը, 3-4 ամիս հետո մենք Արցախ կորցրենք։ Հիմի վերջ այդ փողը կա, ոչ էլ էս մեկը մյուսը, չէ՞։ Հա, հիմի դրա վրա եմ ասում։ Հիմի դրա վրա եմ ասում, եթե մենք ամեն հարցի շուրջ, այս ձևի հարցերի մոտենանք, էլի փող վերցնենք, չվերցնենք, կորցնելու ենք, ժողովուրդ ջան, մենք ամեն ինչին կհասնենք, եթե մեր առաջնային հարցում դրած չլինի փողը, ամեն ինչի կհասցնենք։ Մենակ պետք է, որ գիտակցաբար նորմալ մոտենանք այդ բոլոր այդ հարցերին, ու մենք հասկանանք ինչի տեղ ենք, այդ փողը ինչի համար են մեզ տալիս, բաբշե մեկը հարց է տալիս, ինչի համար են մեզ տեղ տալիս, այդ փողը ինչի համար են տալիս։ Ես ընդհանրապես ինձ վրա վերցնում եմ, այս փողը, որ ինձ տալիս են, դա տալիս են իմ կորցրած Սուրբ Արցախի, իմ հարազատների, իմ պապական, ամ ինչ ունեմ, ինչ հիմքով ես ապրում եմ, ինձ մարդ եմ ուզգում, հայ եմ ուզգում։ Ես արժեքավորել եք, սա էլ եք բերել արժեքավորել, որ սենց է գինը կամ էլ էս է, կամ վերցրեք կամ չվերցնեք, բա որ այս ձևի մոտեցում պիտի լիներ, խի եք Արցախին բերել էս օրը հասցրել, Արցախցուն, Արցախցին իրան հայրենիքում կապրեր, Արցախցին 9 ամիս սոված մնալով պայքարում էր ամենավերջին, որ ասում է ուժը, ամենավերջին բան ներդրում էր իր հայրենիքում ապրելու համար, դուք ձեր ամպիտա լինելով, դուք ձեր դավաճան գործողությունների պրոցեսների ընթացքում մարդկանց բերել եք թողել անտուն, անհայրենիք, ահագին տեղերը, որ ասում է զոհաբերելով իրանց ընտանիքները։ Տեղնակաց տեղը մեղսը գցում են նաև հենց Արցախցու վրա, ասում են զենքել ունեին, ամեն ինչ ունեին, մի օրում թողեցին եկան, ղալյաթ են անում։ Նիկոլ Գեյդարին, ես հիմա իրան տենց եմ արվանում, Նիկոլ Գեյդարին իր բոլոր գործողությունները, իր բոլոր մոտեցումները, եթե մենք հետ ենք գնում իր վարչապետ չելնելու ժամանակ, իր այն ժամանակները, ինքը բոլոր իր ներկայացումների ժամանակ, դուք վերջի ժամանակները սկսել են ակտիվացնել այդ բաները, մեջբերումներ անելը, միշտ ինքը ասել է Արցախ Ադրբեջանի տարածք է, չենք հիշում, դուք բաները շատ մեջբերումներ կա, թե թերթերում այղը իր բառացիորեն բարերը, իր մտածումը, ասել է միշտ Արցախը դա Ադրբեջանն է, դա Հայաստանի մաս չի, կամ էլ Արցախը դա հայկական չէ, ես մեկ եմ այսօր։ Հիմի ես այս 6 ամսվա ընթացքում գտնվելով Հայաստանում, ուսումնասիրելով բոլոր այս քաղաքական դաշնա ներկայացուցիչներն, ես մեկ եմ այս, իսկ մոտ նորից է հարց ցակում, այս մարդը ո՞նց է եկել իշխանության, ո՞վ է բերել այս մարդուն իշխանության, ո՞վ է աջակցել այս ձևի տիպի մարդուն գալ իշխանության, դուք չեիք իմանում այդ մարդու մոտեցումը, դուք չեիք լսում իր արտահայտությունների մեջ տասնյակ տարիների ընթացքում, սա էլ գիտեիք, բերում եք մարդուն իշխանության, որ ինքնա Ադրբեջանը չի, ինքնա իր ձեռով Արցախը հանձնում Ադրբեջանին, բայց դրանից հետո հասկանալի է, որ պիտի ճարեն մի հատ ուղություն, որ մեղքը գցեն, մեղքը ում վրա են միշտ գցում, ժողովրդի վրա չեն գցում, ասում է ժողովուրդ, հիմի նույն բանն է։ Այս հարցում էլ, հա, ինչպես արցախցիները ընտրեցին Արայիկ Հարությունյանին, այնպես էլ Հայաստանում ընտրեցին նույն բանը, հիմի նույն իրավիճակը հիմի Հայաստանում է, ոնց որ եղել է Արցախում, ոչ մի բանով չի տարբերում, ժողովրդին ամեն ձևի գցելով բանի մեջ,
որ ասում անորոշության մեջ ձգտում են, որ այդ անորոշությունն է մարդկանց իրենց հնարավորություն տալիս, որ բոլոր այդ ծրագրերը իրականացնեն։ Նորից եմ ասում, Հայաստանում շատ լուրջ հիմի, շատ ծանր իրավիճակ է, ու ես ձեզ ասեմ, որ մեծ եթե սեն շարունակվի ու իշխանության գլուխ լինեն այս մարդիկ, մենք մեծ աղետների ենք բանանելու էլի։ Ելք տեսնում եք, մենք տեսնում ենք այս վերջին օրերին ընդդիմադիր, հա, դաշտում մի քանի հանրահավաքներ, եւ այդքանը։ Հանրահավաքների մասին ես գիտեք երկու անգամ ներկա եմ եղել, բոլոր միջոցները, որ գնում է պայքարի, այս բանով, ճանապարհին, բոլոր միջոցները, ով ձեռնարկում է այս իրավիճակում անտարբեր չլինելը, ես դա ողջունում եմ, բայց դրա կազմակերպած ձևը, դրա մոտեցումները, դրա նախաձեռնող, այս ուժերի կողմից, մարդկանց կողմից, ես երկու անգամ ներկա լինելով դե, ես բավարար չեմ։ Ինչի համար, որովհետև իմ մեջ լսելով կամ ներկա լինելով դեղ, իմ մեջ չի ոգեշնչում, իմ մեջ չի արթնանում այդ պայքարի բանը, ուժը։ Ես ուզում եմ տենց հիմիկվա իրավիճակը ուրիշ ձևը պահանջում։ Հիմիկվա իրավիճակը պահանջում է այն, որ ամեն մի քայլ, որ մեկը անում է, հազար անգամ մտածի, հազար անգամ ձևաչափեն, հետո սկսեն, հետո դա, որ ինքը իրականանա, այս ձևի բաները շատ մեծ դժվարություններով է իրականանալու կամ էլ ինչ-որ ուժ ներշնչելու հանրության մեջ։ Հանրությունը այսօրվա պահին, ես միշտ ասել եմ այդ հարցի շուրջ խոսքի մտքերը բանով, պատասխանները, ես զգում եմ մեկ առաջնորդ տիպակասություն ունենք, որ միշտ ասում եք առաջնորդ, ասում են դեյնա սաղ դուրս են գալիս, սաղ ես մեկ եմ, ոս խոսքի չէ, այդ մարդկանց մեծամասնությունը ունեն մեծ լուրջ բացթողումներ նախնին ժամանակներում, ես հարց եմ տալիս նորից, ով է թողել այս մարդը գա իշխանության, ոնց են բաց թողել այս ձևի տիպի մարդուն, օթիս չի եկել գա իշխանության, ու գալով իրան, հասնելով իշխանությանը, մենք ունեցել ենք հնարավորություններ չթողնելու, խոչընդոտելու, ես իրան ստեղը պատասխանեմ, այո, ունեցել ենք, իմանալով, որ այս մարդը գալու է բերի մեծ աղետ, էտել ենք իմացել, էդի ամենավատ բանն է, որ դու գիտակցում ես, որ այս մարդը գալու է։ Սորվա անդիմադիրներից շատերը Նիկոլ Փաշինյանի կողքին էին 2018 թվականին, հանիս էլ համ կողքին էին, համ մեծագույն մեծ քանակի մարդիկ, որոնք այն ժամանակներում իրանց մենք հավատում էինք խոսքի, իրանց մենք վստահում էինք, չէ, պարզում է, որ իրանք էլ են ինչ-որտեղ աջակցել կամ էլ ինչ-որտեղ կողմ եղել, որ այս մարդը եկել է իր նպատակին հասել, ցավը դրա մեջ է, ես այդ բառը օգտագործում եմ որպես ցավ, որովհետև այդ ցավը բերել է մեզ այս ձևի աղետի, այս ձևի դաժան գործանման, էդի ցավը, հիմի այդ նորից եմ ասում, բոլորը տեսել են, բոլորը դա նկատել են, բոլորը իմացել են, այդ անձ էության մասին եմ ես խոսում, որ գալով դրան տուր հնարավորություն, հենց առաջերթին ինքն է մեզ բանանել, կործանելու, ու իրականության ժամանակի ընթացքում մենք դա բոլորովին տեսանք, Արցախի կործանումից հետո դատում են մարդկանց կամ փակում են բանտերում մարդկանց, որոնք Արցախի ու իրանց մեղադրում են նրա մեջ, որ դուք Արցախը չեք փրկել, Արցախը չեք պահել, կամ էլ Արցախի այդ ժամանակահատվածում պայքարի կրների ժամանակ դուք այս սենց բացթողումներ եք արել։ Միքայել Արզումանյան օրինակ, ապրեք, Միքայել Արզումանյան այս վերջի ժամանակներ, այնքան մեզ ունեք, որ ասում են գեներալները սենց, մենք հզոր լավ գեներալներ ունենք, ճամփա անցած ու նվիրված, ու այն մարդը, որ թուղթը ստորագրում է, ճանաչում է Արցախը, Ադրբեջանի տարածքային ամբողջություն, այդ գործողությունը չեն քննադատում, չեն դատում այդ մարդուն, գնում են դատում այն մարդկանց, որ իր ստորագրությունից են այդ մարդիկ զոհ դարել այդ իրավիճակին, իր արձագանքից, իր մոտեցումից են այդ մարդիկ զոհ դարել, հիմի այդ մարդկանց
քննադատում դատում են, բայց կարևոր մարդը, որ դրա ամենամեծ հանցագործն է, որ այդ որ եկել է հասել է իրավիճակին, մենք դրա մասին չենք խոսում, կամ էլ եթե խոսում ենք, մենակ ավարտում է քննադատություններով։ Ես քան ժամանակ չտեսա ինչ որ կարուսների խոսքի, կարուսների այդ ինդիմադրության կամ էլ մեկը մույսը ինչ որ ձևավորված այդ ազնավորության առած բաստողումների կամ գիտակցաբար գործողությունների մի հատ գործնական process բաստող է, մի հատ գործնական process-ի մեջ ծառել է այդ փողոցային տարբերակով ինչ որ բանի հասնելու հնարավորությունը, թե դեռ հույս ունեք, որ կարողանանք ինչ որ մի բան անել։ Գիտեք, փողոցի պայքարը դա ժողովրդի հասարակության պայքարն է, որ գալիս է հասունանու մի հատ իրավիճակ, մենք ուզենք չուզենք էլ դա իրականանում է։ Ու կլինի, ես հիմիկվա իրավիճակը տեսնելով, որ մենք ինչ ճանապարհի վրա ենք, որ մենք ինչ օրեցօր ինչ փոփոխություններ է կատարվում ու դեպի վատը մենակ, ես գիտեմ, թե այդ իրավիճակը փոխվելու է ու իմ այդ փողոցի դուրս գալով, այսինքն ուրիշ ձևի մեծ հնարավորություն չունեք, գիտեք ինչի համար, որովհետև մաս-մաս կամ փոքր-փոքր խմբերով կամ էլ ինչ-որ բանով իրաց մոտ ստացվում է ճնշեն կամ ինչ-որ ձև բան անեն, որ կամ ցրեն կամ խոչընդոտեն, բայց այսօրվա իրավիճակ, այսօրվա ծանր ժամանակահատվածում ես գիտեմ, թե առանց ժողովրդին ոչ մի բան չի իրականանա։ Այդ հավաքույթը, այդ միասնությունը, այդ հզորությունը մեր դրա մեջ է, բայց մենք արթնանում ենք ցավոք միշտ մեծ-մեծ անցած ցավեր, տառապանքներ հետո, բայց Արցախի գործանումից հետո ես ասել եմ ժողովուրդ Արցախի, նայեք, Արցախի մասին չեն խոսում արդեն, չէ՞, գիտեք ինչքան է ցավալի, Արցախը եղել է Հայաստանի հենարան, то есть բան արդեն հիմա Մեղրին, հա, մենք խոսում են մնացած այդ եմ ասում, հա, Տավուշ, Մեղրի, ժողովուրդ, ինչ դուք իրականում չեք դիրապի, չեք տեսնում ինչա կատարվում։ Հիմի որ այդ նույն բանը Աստված ոչ անի, մի Հայաստանի, մի տարածաշրջանի հետ լինի, մենք պիտի դամորանանք, մենք էլ խոսենք այն տարածաշրջանի մասին, որ վտանգ է սպասվում։ Դրա այդ ձևի, այդ մոտեցումներով մենք պիտի, այս մենք տենց ենք տեսնում Հայաստանը, մենք տենց ենք տեսնում մեր հայ լինելը, մի հիմի ամեն ձևի ես կպնում եմ, մենք հայ լինելով, ազգ լինելով, մենք հիմի ամեն ձևի մեզ դա կպնում, ամեն ձևի բան առած է, բայց մենք հզոր ազգ ենք, ես միշտ ասել եմ, մենք իրոք մենք հզոր ազգ ենք, որովհետև մենք մեր հզորությունը տեսել ենք ինչ ձևի է աշխատում դա ու ինչ ձևի է ինքը իրականանում, բայց այդքան մարդիկ այդքան խոսում են, ներկայացնում են, ուր միացնում ես այդ ձլմներն, այդ բաներն, այդ հերոստա, այդ տեսարանն, բանա, մենակ խոսում քննադատում, մենակ այն ձևի հասկացորս եմ, որ այդ մարդկանց փող աշխատելի ինչ-որ մի հատ ձև, իրոք որ խոսքի ում հետ ու գալիս է մի հատ գետի հասնում, ի վсё դրանով ավարտվում է, բայց էտի շատ թույլ բան է, էտի չի աշխատելու, էտի ես չեն կարա մեկ ես իրավիճակում փոխենք կամ ստիպենք կամ դաժե խոչընդոտենք հիմիկվա իշխանությանը, որ չիրականացնի կամ չգնան այդ բանը գործանիչ քայլերին, որ ասում է արդեն Հայաստանի անկախությունը վտանգված, Հայաստան երկիրն արդեն վտանգված։ Բայց այսօր տեսնում եք հնարավորություն Արցախի վերադարձի, եւ արդյոք այս ամենը պաթոս չի լինի, երբ որ 24/7 ռեժիմով մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը Արցախում հայկական հետքն է ոչնչացնում։ Շնորհակալություն հարցի համար։ Այս վերջի ժամանակները տարբեր տեղերից ինչ որ կազմակերպություններ, բան ձևավորել են մոտեցումներ Արցախը վերադառնալու, Արցախի վերադառնումը ժողովրդի կարևորությունը, Արցախը հայկական պահելու համար, այս մեկը մյուս ամեն ձևի գեղեցիկ, то есть ներկայացումները լսելու բան չի, գիտեք ինչի համար, Արցախում այդ մտքերը, որ ասում եք, կամ որ դուք արցախցիներին կամ արցախահայությանը կամ հայ ժողովրդին ուզում եք արտնացնեք, մենք այդ ձևի մարդիկ են ասում խոսքի, որ երկար ժամանակ եղել են իշխանության ինչ-որ ղեկավարներ կամ այս մեկ եմ ուս, դուք Արցախում ապրելու ժամանակ արցախցիները, դուք այդ վտանգը չեք տեսել, որ նախաձեռնեինք խոսքի մի 6 ամիս առաջ, մի 10 ամիս առաջ, որ չգանք հասնենք այսօրին գանք ստեղ, հետո մտածեք նորից ոնց եք հետ տալիս։ Հիմի ես, որ շատ չանդրադառնամ այդ հարցերի շուրջ, ես կասեի այս ձևի,
Այն առաջարկները հիմիկվա իրավիճակը, որ ես դա համարում եմ անիմաստ, ինչի համար անիմաստ, որովհետև որ դուք նոր մեջբերում բերեցիք, Արցախայությունը հետ գնում ենք Արցախ, ընդունում ենք Ադրբեջանի բոլոր իր, որ ասում է, այդ փաթեթային, դու ոչ թե քո իրավունքների հետ կախված, Ադրբեջանը փաթեթային ներկայացումա տալիս Արցախահայությունը դեղ ապրելու իրավունքների մասին։ Խոսքի ոնց որ մի հատ բան, մի հատ նենց պայմանագիր ես կնքում, այս ձևի կարգավիճակում ագնվում դեղ հայ, եթե առաջարկությունները բոլոր այդ ձևի բանով ագնվում, հա։ Հիմի մենք մեկը ես գնամ Արցախ, առավոտ դուրս գամ, տեսնեմ, ես մեր հերոսին ես մի բանն են, քանդում շպրտում խոսքի, էլ մեր մեկ դեղ ունենք բանը, այդ մեր երաբուլուր ասեմ տենց Արցախում, ես միջև օրս օրն էլ մեկու մեջ հետ բաները, որ տենում եմ ընթացքում, մինձև ես շատ դժվար եմ, ծանր եմ տանում, ես մտածելով վտանգների մասին, որ ինչ իրավիճակ կցեն ես էլ, ու դա հավատացեք, որ դրանք այնց անելու են, թուրքը, ադրբեջանցին են ձևի ազնավորությունը, նա մի բանը, որ վերացնում է, նա արմատական է վերացնում, ու դուք Արցախահայությանը ինչ-որ մոտեցումներ ծրագրեր եք ներկայացնում հետ գնալու դեղ ապրելու համար, բայց դուք առաջի հերթին դուք այդ մարդկաց անվտանգությունը իլի հույսները դնում եք ուրիշների վրա, կամ արևմուտք, կամ մյուսները, ոչ թե դու նախաձեռնողը դու ես, առաջարկողը դու ես, բայց այդ մարդկանց պատասխանատվությունը դու քո վրա չես վերցնում, դու դնում ես ուրիշների վրա հույսով, մենք ուրիշները հույսով կործանվեցինք, մենք ուրիշները հույսով դեղ մնալով, որ ոչ թե մենք պիտի ուժեղանայինք, մենք պիտի մեր մեջ հետ ուժ ունենք, ուրիշները հույսով Արցախը կորցրեցինք, դուք նույնը այսօրվա իրավիճակում ուրիշները հույսով Արցախայությանը ուզում եք տանեք հետ, որովհետև դուք հիմի այդ բանը չունեք, դուք այդ մարդկանց անվտանգությունը ապահովելու համար։ Յորգրորդ մոմենտն էլ, որ դուք առաջարկում եք արցախցիներին հետ գնալի ծրագրեր, ես ողջունում եմ, ես բան, պրոստի ես իրականությունը տեսնելու, այսօրվա մեր իրավիճակը, այսօրվա այս իշխանության, որ ինքը ընդհանրապես Արցախի դեմա, տոյս Արցախը չի էլ ուզում բանանի, կողքից էլ սենց բաներ են ասում, մեկ կողք մեջ չեն կարում հալա հասկանանք ինչ հակադարվում, ու դուք տենց առաջարկներով, ես շարունակությունը կասեի, ես համաձայն եմ մենակ այն ժամանակ, որ բոլոր այդ առաջարկողները իրաց ընտանիքներով, իրաց խմբով, որպես օրինակելի բան, սկզբում գնան իրանք Արցախում ապրեն, բոլոր այդ բաները, տոյս կտեսնենք ինչ են, չոց այս մեկ եմ ույս, ու ժամականգտացքում ամեն մի արցախցի իրա որոշումը կայացնի, ինքը բավարարա զգում այդ առաջարկի հետ կախված կամ էլ իրատես լինելով դրան, թող արցախցին որոշի իրա հետ գնալու կամ չգնալու մոմենտը, խափել կամ էլ ինչ-որ դիվիդենտներ հավաքելու կամ էլ ինչ-որ Արցախ այդ բարը օգտագործելու, էլի դրա տակ չիմանալով մեկ ինչ ենք անում կամ ինչ ենք տանում կամ ինչ է դրա, ինչ հետևանքներ կարող է լինի, ես դա հաշվում եմ, որ այդ միֆ, միֆի նման։ Պարոն Իսրայելյան, իսկ ինչ կարգավիճակ ունի այսօր Արցախցին, որովհետև որոշ մասին տրվեցին, հա, հաղթականի կարգավիճակ, որոշ մասը չունի այդ նման փաստաթուղթ, մի մասին ասեցին ընդհանրապես ձերը ճամփորդական անձնագիրը, ՀՀ անձնագիր չի, այս խառնի ճաղանջ իրավիճակի հստակություն որևէ կերպ կա թե չէ։ Ոչ, չկա ու չի լինելու, Հայաստանի իշխանության գլխում հլա որ ես մարդիկ որ կան, Արցախի բոլոր դույս այդ խնդիրների հետ կախված դրական կամ մեծ ինչ-որ բաներ, սպասելիքներ չկա։ Այդ մարդիկ Արցախը չեն ընդունում, որ կարողա, ոնց կարողա ինքը Արցախցուն ընդունի, իշխանության մասին եմ ասում, ինքը Արցախը չի ընդունում, ոնց կարողա ինքը Արցախահայությանը ընդունի։ Այդ բոլորը նույն առաջարկները, որ իրանք ներկայացնում են հիմա Արցախահայության մասին, ես որ ես մեկ ու մեջ ես բանը լինելով, իրատես լինելով, խոսքի այս ծրագրերի մասին սոցիալական, խոսքի են փախստականի իրավիճակի մասին կամ Արցախը իրավունքների մասին խոսքի, ես մեկ ու մեջ ես գալիս եմ մի հատ եզրակացության, որ
Nu bănu Ադրբեջանից քեին առաջարկում. Նույն բանը Ադրբեջանն էր ասում, ինտեգրվեք, ստացեք քաղաքականը, тоіс Ադրբեջանի քաղաքականությունը, ընդունեք тоіс այս իրավունքների բանը, մեր օրենքների համապատասխան բանը, тоіс հա։ Ու բոլոր նույն բաները հիմիկա Հայաստանի իշխանությունը առաջարկում է Արցախահայությանը։ Նույն հատ նույն ձևերն, որ ես նայում եմ, նույն բանն է, ոչ մի տարբերություն չկա։ Դրա համար ես այդտեղ խորքային բան եմ տեսնում, որ բոլոր գործողությունները Արցախի թե հանձնման, թե հիմիկվա պրոցեսների հետ կախված, թե Արցախահայության հետագա իրա, դա սաղ ներքին կարգով սաղ պայմանավորվում են թշնամու հետ, որ նմանատիպ լինի Արցախահայության կարգավիճակում։ Ուզում ես Հայաստանում ապրես, էս պիտի, ուզում ես գնաս հետ քո հայրենիքում ապրես, էս պիտի, չէ՞։ Հիմա ես մի հատ հարց եմ տալիս. Ադրբեջանը Արցախի Լեռնային Ղարաբաղ հասկացողություն չի ճանաչում ընդհանրապես, որը Լեռնային Ղարաբաղ միջազգային դաշտում եղել է երկար ժամանակատարածում, չէ՞։ Տարբեր տեղեր Լեռնային ինքը դա ճանաչում է Ղարաբաղի բան, զոնա, Ղարաբաղսկո զոնա, սենց է կոչում, չէ՞։ Հա, նույնն էլ Արցախ հասկացողությունը չկա այնտեղ։ Հիմի հետ գնալու մենք հնարավորություն ունենք Ադրբեջանին թելադրելու կամ ստիպելու կամ էլ ինչ որ մեխանիզմ օգտագործելու, որ ինքը մեր հայլ զգալու, հայ լինելու խոսքը դեղ իրավունքների հետ կախված բանը, մենք կարում ենք դա անենք, կարանք դա անենք կամ կարողանալու ենք մենք այդ թելադրենք, որովհետև դա ամենակարևոր բանն է։ Եթե ես Արցախ եմ գնալու, Արցախում Ստեփանակերտի Խանքենդի է, ո՞նց եք դուք տակ պատկերացնում։ Մենք կարելու ենք ստիպենք կամ կարելու եք, դու ձեր առած առաջարկությունների համապատասխան ունեք ձեզ ուժեր կամ մեխանիզմ, որ այն ֆորմատով, որ Արցախայությանը առաջարկում եք հետ գնալու, այդ ֆորմատի ընթացքում բավարարվեք խաթյա էլեմենտար այդ բաների։ Հիմա մեղադրանքներ է հղվում ռուս խաղապահներին, ովքեր չկարողացան ապահովել, եւ հույսներս դրել ենք ֆրանսիական ինչ-որ ուժերի վրա արևմուտք, տեսնում եք այս վերջին օրերին, այսպես ասած, ուղիղ Հայաստանի իշխանությունները գնում է դեպի արևմուտք, սառեցնում է հավքի այդ հարաբերությունները, այս ամեն ինչ ինչ-որ հույսեր արտնացնում է, թե ճիշտ հակառակը։ Չէ, եթե մեկի հետ գրվում ես, դու չես կարող հաղթես, գնում ես հարևանի դիմում, գա քեզ օգնի դու իրան հաղթելու, էդի կործանիչ մոտեցումա։ Դու իմաց, որ ամեն մի քայլում արդեն հարևանը տա ասելու, կամ էլ այն ում դիմում ես, նայ ասելու, ինչ արա, ինչ չու, դու այդ ժամանակահատվածում եթե փորձես էլ խոսես կամ ինչ-որ բան ասես, միշտ դա մեջ բերում եմ բերելու, ասելու ես եմ քեզ փրկել։ Ուրեմն դու պիտի անես այս մեր ասածը, որ էլի չգա մի օր հասնի, որ էլի մեզ ասես, արի ինձ էլի նորից փրկի, չէ՞։ Հիմի այսօրվա իրավիճակում այս ձևի ղեկավարությունը, այս ձևի անձնավորությունները, որ հայ ազգի, Հայաստանի ղեկավարներն են, իրանք իրանցից ոչ մի բան չեն ներկայացնում, իրանց խոսելու բարերի բուն իմաստը, որ լսում ես, մենակ կարում են Հայաստանում, Հայաստանի մեջ նվաստացնեն Արցախայությանը, նվաստացնեն բոլոր ակտիվիստներին, որ իրանց դեմ ինչ-որ բան են խոսում, ու մնացած Հայաստանում այդ ծանր իրավիճակում, ես ձեզ բան ասեմ, Հայաստանում ավելի ծանր իրավիճակում է նույն համապատասխան, ոնց որ Արցախայության իրավիճակը ստեղ, դուք տեղյակ եք տույս են, հա։ Հիմի դրանց բոլոր գործողությունները այդ պրոցեսներում, դրանք մենակ Հայաստանի մեջ են կարում այդ գործողությունները անեն։ Ես կուզեի գիտեք ինչ, որ մի շրջապատում նստում են ղեկավարության մեջ, այդ մեր հզոր իշխանության ներկայությունները, որտեղ մատ են թափ տալիս, որ մեկի մի բան են ասում, բեռնում, դատում են, նստում են անմեղ մարդկանց, ես կուզեմ դրանց դրսում այն շրջապատում, որ գնում են ման են գալիս իրանց փրկությունը, ոչ թե Հայաստանի, իրանց փրկությունը, այդտեղ իրանց տենց դրսևորեն, չտեսանք, որովհետև պարտվող անձնավորությունը, պարտվող մարդիկ, այդ հասկանալի է, մենակ իշխանության հետ կախված չի, դու եթե պարտվում ես, դու իր խոսքի իրավունք չունես խոսելու, իրանք էլ են ձեւի բաներ են առաջարկում,
Դո խաղաղության խաչմերուկ, դո եսնեք, դո դուք ով եք, դուք չկաք ձեր երկրում, ձեր ազգի աշկի առաջ եք դուք, որ ասում եմ, ոչնչություն։ Ոչ, Մյունխենում են հանդիպում, Անտալիայում են հանդիպում, մենք տեսնում ենք, հա, ակտիվ բանակցություններ եւ հայ-թուրքական ճակատում եւ հայ-ադրբեջանական պարտության, այսինքն իշխանությունը դեռ փաստորեն հույսեր ունի։ Մի կողմից Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ հավանական է պատերազմ, բայց մյուս կողմից էլ գնում են այս խաղաղության պայմանագրի ստորագրման ճանապարհով։ Խաղաղության պայմանագիր չի լինելու, որովհետև արյունոտ պայմանագիր, արյունով բանալած պայմանագիր չի լինում։ Մենք ունենք վրեժ, մենք վրեժը, մեր վրեժը պիտի մենք բոլորս հասարակության ժողովրդի մեջ ավելի ենք վրեժի բանը բարձր, չեմ իշխանության։ Վրեժ հասկացողությունը, որ բոլոր ասում են, դես են ցակրի, ժողովուրդ լինելու է, ուզես չուզես լինելու է, ինչի համար, որովհետև մեր թշնամին մեզ չի ուզում տեսնիստե, մեր թշնամին մեր հայրենի հողի մեջ ինքը չի ընդունում, չի ուզում, ինչքան էլ դու խաղաղություն ուզես, խաղաղությունը, հասկացողությունը, դա ինձ ինձևի բարը, որ այդ բարի տակ գիտեք ինչքան բաներ կա թաքցված ու ոնց ասեմ, դաժան սպասելիքներ կա։ Դու գիտեք, թե այդ խաղաղության պայմանագիր կոչեցյալ բանը, որ այսքան ժամանակա խոսում են, խաղաղության պայմանագիր բանակցության ընթացքում մենք կորցրինք Արցախը, խի կորցրինք։ Եթե դուք լավ բանակցող եք, եթե դուք լավ դիվանագետ եք, եթե դուք լավ ղեկավարներ եք, Արցախահայությունը Արցախում լինելով կպայմանավորվեք այն իրավիճակը, հիմի ոնց որ ուզում եք հետ տանելու կամ էլ այն կարգավիճակը, չէ՞։ Անեիք դա, դա սուտ է, չէ՞, դա դի սուտ բաներ, չէ՞, ժողովրդի աչքերին խաղաղություն էին ասում, ներքին կարգով իրականացում էր այն հարցերը, որը բերեց մեզ Քոսկի կործանման, այդ դաժան ճակատագրին, այս մեկը այս։ Հիմի նույնն էլ շարունակվում է, խաղաղության պայմանագիրը չի ստորագրվելու, չի ստորագրվում, ինչի համար, որովհետև հարցը Արցախի կետը լրացավ, դեղ մի քանի կետեր էլ կա, Սյունիք կա, դեղ գիտեք ինչքան տարածաշրջաններ կա, որ այդ խաղաղության պայմանագիրը, որ պիտի դասաղ իրականանա, որ ստորագրվի, որ սենց նայում ես հերթականությունով, Հայաստան չի մնում տակին, դե Հայաստան չմնալու դեպքում էլ իհարկե խաղաղություն է ստեղ լինելու։ Նույն տես չի, Հայաստան չի լինելու դեպքում, նորից եմ ասում, բոլոր ժամանակահատվածում խաղաղության պայմանագրի ընթացքում մենք կորցրել ենք Սուրբ Արցախը, չէ՞, ո՞նց կորցրինք, բախաղության մասին ենք խոսում, մենք ենք ասում, չէ՞, մենք կրիվ չենք ուզում, նույն էլ թշնամին է ասում, մենք էլ չենք կրիվ ուզում, խաղաղության պայմանագրի կա գալիս, այս կետն է, այս կետն է, այս կետն է, այս կետն է, բա ո՞նց է խոսելու, պայմանավորվելու կամ հաջորդ օրը կամ միամսից հետո տենց իրադարձություններ այնում աղետալի։ Այսօր Ադրբեջանի մարդու իրավունքների պաշտպանը հայտարարել է, որ պետք է հայրի վրա ճնշում գործադրել, որպեսզի ականապատման քարտեզները տրամադրեն։ Դե ականապատման քարտեզները տրամադրելու, ես չգիտեմ, այդ ինչքան ականապատման բանի պատման քարտեզներ կա, այդ առաջինը, երկրորդը, նայեք, էլի ամեն անգամ որ նկատել եք, իրանց կողմից մի հատ ինչ-որ հարցացակում բան տալու հակասությունների կռվի կամ սրեցման բան, то есть խոչընդոտ, որ չի իրականանալու։ Ես մի ուրիշ բան, ես մի բան եմ, մեր Հայաստանի իշխանության այս անձերի կողմից ավելի արագ են, ավելի վազելով են գնում խաղաղության պայմանագրին, քան թե Ադրբեջանը։ Նախաձեռնող միտքը եղել Ադրբեջանի կողմից, խաղաղության պայմանագիրը, հիշում եք, այդ տերմինը վերցրել են իրանք, Հայաստանի իշխանությունը, հիմի մենք իրանք են գնում, երկիր կորցնելով, ժողովուրդ կորցնելով, կորուստով գնում են, ասում են խաղաղություն, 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 այ անպիտանիներ, ինչ խաղաղության մասին եք խոսում, եթե մենք գիտենք ինչ թշնամու հետ, ես թշնամի բառը օգտագործում եմ, ինչ թշնամու հետ մենք գործ ունենք, ինչ խաղաղության մասին ենք խոսում, բերենք անվանելով, ասենք, որ ասում է, սուտը բանից մինչև չտարբերենք, որ ասում է, ճիշտ ու լավը վատուց կամ էլ ճիշտը սխալից չտարբերենք, այս ձևի շարունակելու ասա։ Պարոն Իսրայելյան, բայց համաձայնեք, որ ընդդիմության ռետորաբանությունն էլ, հա, ավարտվում է ընդհանուր հայտարարը այնտեղ, որ բոլորը դեմ են Նիկոլ Փաշինյանին, հերացումը պահանջում են, բայց թե ինչ քայլեր են իրենք պատրաստվում անել, նույն վրեժը լինելու, ռևանշը լինելու, արտաքին վեկտոր փոխվելու է, չի փոխվելու, կողմ ենք հապկին, ուզում ենք ՆԱՏՕ գնանք,
Այս ամենի պատասխանները չկան։ Ես այդ հարցին սենս կպատասխանեմ։ Արցախը այս վերջի իրադարձությունների ժամանակի ընթացքում, ծանր այդ ժամանակների ընթացքում, ես մի հարց եմ տվել բոլոր այն մարդկանց, ովքեր դեղ ներկայացնում էին ծրագրեր, ներկայացնում էին ճանապարհային քարտեզ, այս մեկը մյուս։ Ասում եմ, դուք առանձին չեք հասնելու ձեր ծրագրերի իրականացման։ Պետք է կոնսոլիդացիա։ Կոնսոլիդացման համար ամեն մեկին հարց եմ տվել. Ինչ ա ձեզ խանգարում կոնսոլիդացնվեք բոլորի հետ։ Ես այդ խնդիրը տեսել եմ անձնական հարցերի մեջ։ Անձնական։ Նույն խնդիրներն էլ կա ստեղ։ Անձնական հարցերը առաջնային է, հետո երկրի ժողովրդի ինչ-որ շահերի կամ ես մեկը մյուս։ Անձնական հարցերի չթողում կոնսոլիդացում լինելու։ Բայց ես էլ սենց եմ ընդունում, ամեն մի ղեկավար, եթե ինքը իրանից ներկայացնում է հայրենասեր, եթե ինքը իրանից ներկայացնում է նվիրված ազգասեր, այս ծանր իրավիճակում դուք եթե չեք գնում այդ քայլերին, էլի առաջնային դնում եք անձնական հարցերը, այ դրա համար իրանց մոտ ոչ մի բան չի ստացում, չի իրականացում։ Բոլորի մոտ անձնական հարցը առաջնային է, մնացած հարցերին, ինչի համար, նորից եմ ասում, Արցախում գտնվելու ժամանակ մորթում են արդեն ժամերի ռոպեների հարցը, որ պետք է մենք եթե իրար մեջ էլ ճշնամություն ունենք, կոնսոլիդացվենք, մի հատ ուժով դիմադրենք, չէ՞, չիրականացավ, որովհետև ամեն մեկի մոտ առաջնայինը դրած էր անձնական հարց, ու դրանով էլ մենք չկարողացանք այդ ժամանակահատվածում այդ պարակտած բանը կար ժամանակում համախմբենք, միացնենք, եղել է խոսքը Ռուբեն Վարդանյանի կողմից մեծ ջանքեր այդ ուղղության վրա, մեծ հնարավորություններ չի իրականացավ, որովհետև ԵԿ-ի կողմից ուժեր խոչընդոտեցին, խանգարեցին, որովհետև իր առաջարկները իրականացման ընթացքում ուրիշ ձև կլիներ, իրաց սրանց մոտ չէր ստացվի, իրանք կմանային, որ ասում է Զաբարտոմ, դրա համար այդ, որ ասում եմ, անձնական բաների հետ կախված, մենք եկանք մեծ գործանման, նույն բանը հիմի Հայաստանում է։ Լավ, մենք երբևէ դասեր քաղելու ենք մեր ունեցած դարապորցից։ Երբևէ դասեր քաղելու ենք, իհարկե քաղելու ենք, բայց էլի նույն մեր պատմության էջերով գրարելով, եկա մենք պատմական եկա հազարամյա տարիներով գոյատևած ապրած ազգ ենք։ Մենք բոլոր մեր թե պարտությունները, թե հաղթանակները, համ պարտության պատճառը գիտենք, համ հաղթանակների բանը գիտենք, չէ՞, ինչ իրավիճակում ենք հաղթանակեր, հա, ինչ իրավիճակում պարտություններ կրել։ Բոլորին ում հարցնում ես, սաղ տեղյակ են պատմությանը, ու հատ-հատ գիտեն են այս պատմության ժամանակ այս սիրիկաները, լիգազիայները դավաճանել են, կործանվել ենք, այս ժամանակում ծնվել է առաջնորդներ, ծնվել է մարդիկ, որ առաջնային բանը, անձնական հարցը չի եղել, առաջնային պաշտոնի կռիվը չի եղել, առաջնային փողը չի եղել, դրա համար մենք հաղթել ենք։ Պաշտոն, փող, մեկ էլ անձնական բան, եթե դրանք չկա մարդու մեջ, դա հզոր մարդ է։ Այդ ընդհանուր, որ տեսնում ես ինչ ա կատարում, մեծ փողերի բաներ ա, մեծ փողերի փոխանցումը, գործողությունները բանա, մեծ փողերը դուք պատկերացնում եք, դե նայեք ուրիշ երկրներն ու նոր մեջ բերում ենք, բերում տարբեր երկրների, չէ՞, Ռուսաստանն ա, տեսնում աստեղ ում հետ ինչ անի, արևմուտքն ա, տեսնում ա իրավիճակ, որ կարելի ա ռուսներին ստե թուլացնել կամ ինչ որ բան անել, եկա փողը տեմա, փողը տալիս ա, ստացվում ա, փողերը սլիվատանում, ստեղ էլ ստացվում ա, տոյս ստեղ գալիս ենք մենք Հայաստանը սարքում մի հատ պալիգոն, արևմուտքի Ռուսաստանի իրար հետ կռվելու, բայց մեր արյունով արդեն Զելենսկի են բերում եւ ռուս-ուկրաինական պատերազմը տեղափոխում է ստեղ։ Հա, հիմի Այս իրավիճակում, այս ղեկավարների իրաց գործողությունները եւ ղեկավարության բանը վերջը գալիս է այս սրան, որ Հայաստանը սարքում է մի հատ պալիգոն արևմուտքի, մեկ էլ արևմուտքի, արևելքի հակապանի ճակատ, մի հատ դաշտ, բայց մեր արյունով, մեր հողերի բանով, որ ասում է, գործանումով կամ էլ, մենք խնդիրներ ունենք, մենք հիմիկվա իրավիճակում, նորից եմ ասում, ես սկսել եմ խոսքի արդեն գիտակցել, մի մոմենտ լինում է մարդու մեջ, որ կասկածում ես, մի մոմենտ այդ կասկածանքը մի քիչ գալիս է սկսում անհանգստացնելը, ու գալիս է հասունանում մի իրավիճակի, ինչքան գնում է մոտիկանում է, որ դու տեսնում ես այդ աղետը արդեն։ Հիմի ես այդ աղետը տեսնում եմ, նորից եմ ասում, մենք աղետ անցած մարդիկ ենք,
Արցախում նույն բաները եղել է։ Սկզբից ասել են ուրիշ բան, հետո կամաց-կամաց գալով, ժողովրդին խեղդելով, սովածացնելով, բերելով, որտեսել են, որ ժողովուրդը դրան էլ չի ենթարկում կանգը։ Մեկ էլ բերի մի հատ գլխներին էլ ձեւի բան խփին, որ դրանից էլ որ ասում է, արդեն կորցրինք, ինչ կա չկա։ Հիմի այս ճանապարհը, որ գնում ենք, սա կորցանման ճանապարհն է։ Էլի կորցնելու ենք, էլի արյունա թափվելու։ Պրոստո այդ մարդիկ վախում են արտահայտեն դրա մասին, թե վախում են պատասխանատվություն վերցնեն իրենց համար։ Իշխանության կողմից վախը կա այդ 1000%, որովհետև իշխանության ներկայացուցիչը Նիկոլ Գեյդարի ղեկավարությամբ արդեն պարտվող մեզ արդեն պարտվածություն տարած ղեկավարությունը, մենք արդեն դրա մեջ հայտարակ ենք եղել ամբողջովին։ Ես այդ մարդկանց բանեմ, մենք չունենք այս երկրում, բերենք մի հատ ուշքի գանք, ուշ գլուխ, հետո ուշ անելու, հիմի պիտի այդ համախմբումը լինի, հիմի պիտի այդ կոնսոլիդացումը լինի, հիմի պիտի այդ ուժը ձևավորվի, այդ ուժերը կա, պետք է մենակ կոնսոլիդացվի։ Ես հարց եմ տալիս ձեզ բոլորիդ, ինչն է խանգարում ձեր մեջ կոնսոլիդացնելու համար, ու ասեմ ձեզ, կամ անձնական հարցը, կամ փողի հետ ինչ-որ կախված, բան կա կախված, լավ բան չկա, որ խանգարում է ձեր կոնսոլիդացիան, որովհետև եթե դուք բացառորեն օգտագործում եք հայրենիք, վտանգ ու այս մեկը մույսը, ուրեմն այդ մնացած մտքերը չպիտի լինի։ Ես մեկը ես, ես ասում եմ պատրաստեմ այն մարդու մոտ կաղնեմ, ամեն մեկի մոտ, նույնն էլ ահագին մեծամասնություն ժողովրդի մասա կա տենց։ Արցախայությունը առաջի հերթին, արցախայությունը մինչև չպայքարի ինքը իր այրամունքների համար, հույսները մի դրեք ոչ մեկի վրա, ձեզ օգտագործելու են, օգտագործելու են բոլոր տարբեր տեղերում, այտենց բառացիորեն խափելով, բանելով, բերելով են օգտագործում։ Հույսները միջև չդնեք ձեր վրա, չեմ ասում ամեն մեկը, գիտակցաբար որ գիտակցենք, մենք ինչա մեզ սпасում, մեր իրավունքները մենք պիտի բանանենք պահանջով, ստիպելով, մա իրավունքի մասին է խոսքը գնում։ Ես խի պիտի քաշվեմ, խի պիտի ամաչեմ խոսելուց, խի պիտի, որ իրավունքի մասին է խոսում, թափառական դարա, ի՞նչ էլի վախկակորցնել, ի՞նչ վախկակորցնելու։ Էնա տարբեր ծրագրեր, հենց մի քիչ բան են անում, մի հատ ծրագիր, այդ ծրագրերը պատրաստ է, այս նոր չեն է ձևավորել, այդ ծրագրերը շտվանից է պատրաստ։ Այդ ձևի ծրագրերը, то есть որ գան խոսք էսի, էի հələ երբ ա եղել, որ արցախահայության դուրս գալու արդեն բաներ են, բարեր էին օգտագործում, հիշում եք, մի ժամանակահատվածում կար, որ արցախայությունը դեղից դուրս գալու, ինչ այդ կարգում, ինչ պիտի լինի, եթե դուրս գալու, էլի մտամ սենց բաներ կա, որ կասկածում են, որ չէ, չենք ասում, որ, բայց այս իրավիճակն էլ բանեք, դուրս գալու, ինչ պիտի լինի, ինչ պիտի, ու հպարտանը մա, որ մի շաբաթվա ընթացքում 120,000, որ ասում է, ցեղասպանությունից փախած, զորով, որ ասում է, փրկված մարդկանց տեղավորել է։ Դու ի՞նչ տեղավորության մասին, հայ ժողովուրդը, Հայաստանի, որ ասում է, խորին շնորհակալություն, որ այսենց, որ այդ ժողովրդի շնորհքի, շնորհով է այդ ժողովուրդը ընդունել արցախայությանը, դու ստեղ մի գրամ մի հատ բաներ չունես անելու, բայց նրանց էլ բանը վերցրած իրաց վրա են բանանում, գրառում, որ իրանք են արել կամ իրանց ուժերով կամ էլ էս մեկը մյուս, բայց ես ասեմ հստակ, 99%-ը Հայաստանի բնակչությունն արցախայության ձեր մեկն էլ, ես դա տեսել եմ, ու ես ոգևորվել եմ դրանց, ու միշտ ասել եմ, այ մեկ էտես այդ ազգն ենք, մենք էտ ազգն ենք, որ միշտ փորձում էին ասում էին արցախցի, էս մեկ, այ մույս բան, դա այտենց կեղտոտ պղծված այտենց նիգադյայներ էին, որովհետև ծրագրեր էին իրականացնում, սկզբից պետք էր այդ պարակտումը մտցնեին, որ հետո այդ ծրագիրը իրականանա։ Մենք մնում է կարողանանք մի հատ էլ միասնական մեջքներս ուղղել, ու կլինի, մենք ուղղելու ենք, կլինի, կամաս կամանցիցա, բայց նու այդ մեր մեջ այդ կա էլի, միջև որ ասում է դանակը ոսկորին չի հասնում, դանակը ոսկորին, բայց էլի որ էլի ինչ հասնելու, էլի ինչ հասնելու, հարազատ ձեր քույրերը, եղբայրները Արցախից եկել են ցեղասպանությունից փրկված, փախած, մենք եկել ենք, ասում ենք ժողովուրդ, իրավիճակը էս է, ոչ թե ստեղ է ոնց ձևի ներկայացնում են, իրավիճակը այսի է, իրականությունում մենք պատմում ենք ոնց ա եղել, ոնց կա, այս է եկել են, այսօրն են հասցրել, կամ էլ որ ասում են արցախայությունը, то есть չի կրվել են քան զենք, ժողովուրդ, մենք մի ազգ ենք, չէ, ի՞նչ հասկացողություն Արցախ, արցախայությունը իր հաղթանակները արցախցիներով է հաղթանակել, չէ, համահայկական սփյուռք Հայաստան միասնական հաղթանակով եք տարել, այդ ոնց է գալ, այսօր եկանք մենք այդ առանձնացրինք այդ միտքը, ու արցախայությունը իրոք չի կարա հաղթի,
ինքը ուժեղ է, բայց ստե ուժերի համապատասխան հասկացողություններ կա, ինչքան հնարավորություն եղել է, կռվել են, ինչքան հնարավորություն եղել է, պայքարել են, ու դրա, որ ասում եմ, պատասխաններ մնացել են առանց հարազատների, առանց տան, առանց հայրենիք. Ոնց կարելի է խոսքի մեղադրել այդ մարդկանց, հո իրանց տեղը դու կարելի։ Բանը սունիքցիներին են մեղադրել։ Ես նույն բանն եմ ասում։ Ես նույն բանն եմ ասում։ Վաղնել խոսքի ու շուտ էլ մոռանալու են։ Շուտ էլ մոռանալու են։ Մի ժամանակահատվածում ես միշտ ասում եի, եթե մենք մեր անցյալներին, մեր հերոսներին շատ քիչ ենք մեջբերում անում, շատ քիչ ենք իրաց մասին խոսում, պատմում, ժամանակի ընթացքում դա մոռացվում է։ Ժամանակի ընթացքում մենք միտեղ նստում ենք խոսում 5 րոպե, խոսում ենք խոսքի հերոսների մասին, ժամ ու կես, երկու ժամ, երեք ժամ խոսում ենք անկապ ուրիշ բաների մասին։ Հիմիկվա իրավիճակում էլ մենք խոսում ենք պայքարի մասին, մենք խոսում ենք բոլոր ամեն, որ ասում եմ, մի բանի, բայց կարևոր շեշտումներ չենք անում։ Ահագի մի մաս հերոսներ են նստած են հիմի։ Խիչ ենք անունները տալիս, խիչ ենք պայքարում մենք իրենց համար, չէ՞։ Մի հատակցություն։ Ինչ գիտենք այդ հերոսը հիմի որտեղ նստած է, որ նա դուրս գա դեղից, որը որ ինքը կլներ ջա, այդ էր պակաս, այդ էր պակաս, որովհետև այդ մտավախությունը կա այն մարդկանց մեջ, դրա համար իրանք իրանց առանձնացնում են, տեսնում են, չէ, ինչա ինչոց է ընթացքում, որտեղ արդեն զգում են, որտեղ կա այն մարդը, որ նոր ես կրկնեցի, առաջնային չկա իրի անձի հասկացողություն, փողի հասկացողություն, պաշտոնի հասկացողություն, դա շատ վտանգավոր մարդ է իշխանության, ոչ հիմիկա իրավիճակում ձեր մարդիկ դրա շուրջ կհավաքվեն ժողովուրդ, մի անգամից կհավաքվեն, բայց մենք դրա վրա էլ չենք պայքարում։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Ձեզ շնորհակալ եմ։